dulce que durs in smut este. Ճաճապե, ճաճապե, ասեմ ինձ էս կողնը դե։ Կանչեց մեկին հայ գաղթական ու մոտ գնաց ճաճին քնքան։ Բա ինչ ասեմ, իսկ նոցի քիս թող մի հաց։ Գուրթամ եքիս։ Բայ մի խոսի աղջիկ էդ պես շայի կյանքը կսիրես։ Աման ողել գլուխի ճահի, ասված շահից հերո բարի, արևտաբրի ճաճապե, էս անունը բերան մի դե։ Բա էս կաներ չար լինի մարդ։ Գալիս են ճաճի գլխին։ Իսկ բանդուկ գերի հայերը։ Անեց շահին, իրեն գահին։ Անիցում է երկուսի վեր։ Շուր են գալիս իրեն։